Արևածագի նվերը, դեկտեմբերի 11. Նրանց, ում կյանքը լի է հոգսերով ու մաքարումներով, ովքեր ձեր երկուսի պես զգացել են ապրելու ողբերգությունը, որոնց սիրտը ցավել ու տարապել է իմ խեղճ աշխարհի համար, ես տալիս եմ իմ այն խաղաղությունն ու ուրախությունը, որ նորոգելով երկրորդ գարուն ու երիտասարդություն է պարգևում այն տարիների փոխարեն, որ նրանք զոհաբերել են իմ և իմ աշխարհի համար. Յուրաքանչյուր բացվողոր, ընդունեք ինձնից, իբրև արևածագի չքնախ նվեր. Ձեր առօրյա պարզ պարտականությունները, երբ կատարեք իմ զորությամբ ու սիրով, շուտով կտեսնեք ձեր ամենամեծ հույսերի իրականացումը. Մեծամեծ բաներ ակնկալեք, կրկնում եմ, հուսացեք մեծամեծ բաներ։